Տիկին Վարդանյան, այսօր դատում են 44-օրյա պատերազմի մասնակից Սամվել Վարդանյանին, կալանքի միջնորդություն է ներկայացվել, դատարանը այժմ քննում է, ինչ սպասել այս դատարանից և այն դեպքը, որտեղ է ունեցել Սամվելի նկատմամբ, ինչպես կարող եք մեկնաբանել։ Սր Սամվել Վարդանյան անուն ազգանունով մարդու չի, որ կալանքի միջնորդություն են ներկայացրել, ուզում են կալանքի տակ պահել։ Այսօր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտումը, ազատ խոսքի արտահայտումն է, որ հիմա տանում են հերթական անգամ, հերթական դիպվածով, էլի ուզում են կալանավորել, որովհետև այն ինչ որ տեղի ունեցել է, դա եմ ուզում շեշտել, էլի սովորական դեպք չի, որ մարդը քաղաքացին օրենք է ինչ որ խախտել կամ այդ սահմանագծին է եղել, էլի ապօրինի, կիսահապօրինի կալանքի վրա որոշում են կայացնում, մարդուն նսեմացրել են, մարդուն փաստորեն դատարանից դուրս հաշվեհարդար են իրականացրել, այսինքն հասկանում եք ԿՊ-ն հավաքվել է, ԿՊ վարչությունը հավաքվել է, կամ ԿՊ-ի լավերը, խարոշիները մի երկու հոգով հավաքվել են, որոշել են դատավճիռը, Անա Սիմոնյանը հրապարակել է դատավճիռը ու հետո իրականացրել են։ Իշխանությունը ինչ դեմք ունի, մենք դա գիտենք, ամենաահավորը այն է, որ գտնվում են Յան ազգանունով վերջացող մեր կողքին ապրող մարդիկ, ովքեր այդ նույն դիմակն են ստանում փաստորեն, որովհետև լավ, իշխանությունը, բնութագրիչները բոլորին կարծում եմ արդեն պարզ է, բայց այդ մանը, հրամանները կատարողներն են, չէ՞ մարդիկ, այդ մարդիկ ինձ նենց հետաքրքիր է, ծնող, երեխա, կին ունեն, երեկո են, որ գնացել են տուն, այդ անողները ինչ են ասել, իրանք էլ են հայրենիքի կենաց խմում, բարոյականության կենաց խմում, ազնվության կենաց խմում, իրանք էլ ընկերներ ունեն, որ ասում են հարազատ եղբայրը, ընկերը, ամբից մարդը, իրանք էլ են ասում աշխատում ենք մենք, այսինքն այս է հարցը, ամեն իշխանություն կարա բռնապետության վերածվի, մենք դրա նախադեպերը ունեցել ենք, խնդիրը այն է, որ այդ դեմքը, այդ հրեշի դեմքը արդեն հարյուրավոր մարդիկ էլի վերցնում են, դիմակը ակնում են ու նմանվում են հրեշին, փաստորեն Նիկոլ Փաշինյանը իր թիմը հանցագից է դարձնում, սովորական գնում է ոսկեպարություն ուզում է հանձնելու հանցագիցը դարձնի, ոստիկանությունը իր հրեշավոր բանդիտիզմի հանցագիցն է ուզում դարձնի, այս է տեղն ունենում։ Սամվել Վարդանյանը հիմա մեսիջը, ուղերձը հանրությանը, տեսեք ձեզ հետ ինչ կկատարվի, եթե համարձակվեք այն ուժին, որը երկիրը հասցրել է կործանման եզրին, այդ ուժի ներկայացուցիչ գնահատական տալ, հասկանուք, մարդը լայվ արել հանրային տրանսպորտի մեջ, լայվ արել և իր գնահատականներն հանջեցրել, եթե դա քրեական օրենսգրքի որևէ կետ խախտում է, մարդը պիտի դատարանի որոշումով արդար դատաքննության հետևանքով պատժվի, բայց մարդու հետ տեղի ունեցել պետական վերահսկողության տակ ծեց ու նսեմացում, այսինքն սա ամեն մարդ պիտի հարցի, նորմալ է, սա նորմալ է, սա Սամվել Վարդանյան մեկի ընկերն է, մեկի երեխան է, մեկի հարևանն է, ի՞նչն է մեզ տարբերում Սամվել Վարդանյանից, օրինակ հիմա մեզ լսողներին, Սամվել Վարդանյանի ու մեզ լսողներին ի՞նչ տարբերություն կա, իրանք էլ մի օր կարող է, երբ որ իրանց ոտքը տրորեն կամ բնակարանը խլեն, որոշեն արտահայտվել ու արտահայտվել նենց ոնց որ կուզենան, բա որ իրենց հետ էլ կատարվի ինչ որ Սամվել Վարդանյանի հետ է կատարվել, ամեն մարդ, ամեն հայ մարդ պիտի հարցնի իմ համար, սա թույլատրելի է, թե թույլատրելի չի, ես կարծում եմ, որ անթույլատրելի է, ու այդ անթույլատրելությունը պիտի արտահայտվի, իսկ այն, ովքեր հրամաններ են կատարել, Նիկոլ Փաշինյանը, եթե աշխարհի ամենաուժեղ բռնապետն է լինի անգամ, եթե ամենաուժեղ բռնապետը լինի, մեկ է վերջ ունենալու այդ բռնապետությունը, չկա ռեժիմ, որ վերջ չի ունենում, Նիկոլ Փաշինյանից հետո կյանք պիտի լինի, մարդիկ կան, ովքեր հանգիստ այդ կյանքը ապրելու են, իսկ մնացած մարդիկ, արդյոք այդ բոլոր հրաման կատարողները վստահ են, որ իրենք կարողանալու են Նիկոլ Փաշինյանից հետո Հայաստանում ապրել։ Մեղադրանք է առաջադրվել մի հոդվածով, որը ենթադրում է 1-4 տարի ազատազրկում։ Ապրում ենք, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, ժողովրդավարության բաստիոնում, մարդը ընդամենը կարծիք է արտահայտել, յուրաքանչյուրանց ունի ազատ կարծիք արտահայտելու իրավունք, չի հակասում այս ամենին։ Մեղադրանք է առաջադրվել մի հոդվածով, որով սպանվել է Արմեն Գրիգորյանը, մեղադրանք է առաջադրվել մի հոդվածով, որով Նարեկ Մալյանը 6 ամսից ավել գտնվում է կալանքի տակ, մեղադրանք է առաջադրվել մի հոդվածով, որով դատվում են միայն ընդդիմադիր հայացքներ ունեցողի ժողովրդավարության բաստիոն, ձեռք են առնում ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարության բաստիոնը մարդիկ են մահանում դատարանում, հացադուլից մարդ է մահանում, բացառապես քաղաքական
դիմախոսներ են դատապարտվում։ Ժողովրդավարության բաստիոնը ինչ որ մեկի համար այդ տեսքը ունի, ժողովրդավարության բաստիոնում լայվ անելու համար մարդը բան է անում, թքում են մարդու դեմքին, ժողովրդավարության բաստիոնում ազգային ժողովի նախագահը կարող է մարդու վրա թքել, ընդունել դա ունի ազգային ժողովի նախագահը, ի վերջո ժողովրդավարության որ մի բաստիոն երկրում է մի հոգի որոշում, որ երկրից տարածքներ պիտի հանձնվեն ու այդպես էլ անում է։ Այդ որտեղ է ժողովրդավարության բաստիոնը, իսկ նենց հետաքրքիրը, այդ Ֆրանսիայում այդպես Մակրոնը կարող է միանձնյա որոշումներ կայացնել, Բայդենը կարող է այտենց որևէ բան անել, այդ որտեղ է այդ բաստիոնը, այդ ինչ որ մեկը բացի Նիկոլի բաստիոնից տեսել, այտենց ժողովրդավարության բաստիոնը, հետևապես դա ծաղրանք է հասարակության, այս ռեժիմի հետ նախադասություններում գործած է ժողովրդավարություն, մարդու իրավունք, խոսքի ազատություն, որևէ տերմին։